Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին հայտնել է, որ փորձագետների թիմն իր ղեկավարությամբ այս շաբաթ կհասնի Զապորոժիայի ԱԷԿ տեղում ծանոթանալու իրավիճակին։ Օրը եկել է Զապորոժիայի ԱԷԿ-ին աջակցության և օգնության առաքելությունը ճանապարհին է, մենք պարտավոր ենք երաշխավորել Ուկրաինայի և Եվրոպայի ամենախոշոր ատոմակայանի անվտանգությունը, հպարտ եմ առաջնորդելու այս առաքելությունը, Թվիտերում հայտնել է ԱՏՄ-ի ղեկավարը։ Մերտնդմերտ սաստկացող մարտական գործողությունները սպառնում են ԱԷԿ-ին, որն ունի 6 ռեակտոր և միջուկային թափոնների պահեստ։ Ռուսները և ուկրաինացիները միմյանց են մեղադրում կայանի շուրջ մարտական ակտիվության համար։ Ըստ Կիևի, ռուսները այնտեղից կրակ են բացում ուկրաինական թիրախների ուղղությամբ, դիտակցելով, որ ուկրաինացիները չեն համարձակվի պատասխանել ու վտանգել կայանը։ Այդ ԱԷԿ-ը իսկապես բարդ կացության մեջ է։ Ռուսները գրավել են Զապորոժիայի շրջանի զգալի մասը, սակայն չեն մտել բուն Զապորոժիե քաղաք։ Նրանք հսկողության տակ են վերցրել էներգոդարը, ավան, որը կառուցվել է հատուկ ատոմակայանի աշխատակիցների համար։ Ռուսները ստորաբաժանում և մարտական տեխնիկա են տեղակայել հենց ատոմակայանի տարածքում, իսկ ԱԷԿ-ի աշխատող անձնակազմը ուկրաինացիներն են։ 2014 թվականի դրությամբ այնտեղ աշխատել է ավելի քան 11,000 մարդ։ 3 երեկոյան վերստին հրետակոծություն էր, երկու կողմերն էլ պնդում են, թե դրանց նպատակն է տապալել ատոմային էներգիայի միջազգային գործակալության թիմի այցը, զոհվել է առնվազն 9 մարդ։ Մոսկվան էլ ամեն օր հաղորդում է ուկրաինացիների կողմից կայանի տարածքը հրետակոծելու մասին։ Ճնշումն Ուկրաինայի վրա կարող է օգնել նրանց կողմից Զապորոժիայի ատոմակայանի և հարակից տարածքների հրետակոծման դադարեցմանը։ Ռուսաստանը հետաքրքրված է ԱՏՄ-ի թիմի առաքելությամբ և մասնակցել է այցի նախապատրաստմանը։ Ամեն ինչ կախված է մանրուքներից, ասել է նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ ռուսները 3 Զապորոժիայի օտային տարածքում վայր են գցել մի ԱԹՍ, որի թիրախը իբր ԱԷԿ-ն էր։ Штатный технический персонал Запорожской атомной электростанции продолжает контролировать её техническое состояние. Զապորոժիայի ատոմակայանի տեխնիկական անձնակազմը շարունակում է հսկել և ապահովել աշխատանքը, ճարագայթման վիճակը կայուն է, ասել է գերատեսչության խոսնակ Իգոր Կոնաշենկովը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավար Գրոսին և նրա թիմը պետք է պարզեն, թե ինչ աստիճանի ֆիզիկական վնաս է հասցվել կառույցին, ստուգեն անվտանգության համակարգերի աշխատանքը, հասկանան, թե ինչ վիճակում են մոտ կես տարի ան երևակայելի ստրեսի տակ գտնվող ԱԷԿ-ի աշխատակիցները։ 1986 թվականի ապրիլի 26-ին Չեռնոբիլի ատոմակայանի սարսափելի աղետից հետո Ուկրաինան միջազգային հանրության օգնությամբ ամրացրել է բոլոր ԱԷԿ-ները, հաստատվել և գործում են անվտանգության ապահովման խիստ ընդհացակարգեր։ Համալիրը և դրա ամենակարևոր շինությունը, ռեակտորը, տեսականորեն կարող են դիմանալ ռումբերի և հրթիռների հարվածներին, կպահպանվեն նույնիսկ եթե մեծ օդանավ ընկնի դրանց վրա, բայց միտումնավոր կամ պատահական հարվածներից կարող են տուժել ռեակտորի անվտանգ աշխատանքը ապահովող հովացման, հոսանքի և ջրի մատակարարման հանգույցները, և այդ դեպքում առանց ռուսական կամ ուկրաինական ռումբի հարվածի էլ ռեակտորը կարող է տաքանալ և պայթել։ Իսկ ինչ կլինի, եթե իրականություն դառնա այդ ամենահորետեսական սցենարը։ ԱԷԿ-ից 55 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Զապորոժի քաղաքում իշխանությունը բնակիչներին յոդի հաբեր է բաժանում։ Ենթադրվում է, որ յոդը օգնում է օրգանիզմին ճարագայթման դեպքում։ Сказали те, що дорослі таблетку, а от у мене дитина, син 8 років, там пів таблетки. Мез ասել են, որ չափահասը պետք է 1 հապ խմի, ունեմ 8 տարեկան երեխա, նրան էլ կես հապ, ասել է Զապորոժիայի բնակիչ Վիտալին։ Եկել եմ յոդ ստանալու, շատ ենք երախտապարտ, որ կարող ենք այսպես գալ ու վերցնել հաբերը, շնորհակալություն ձեզ, ասել է Օլհա անունով բնակիչը։ Це превентивна міра, це профілактична міра. Սա կանխարգելիչ միջոց է, հաբը պետք է խմել միայն, երբ այդ մասին կարգադրություն կտա իշխանությունը։ Անցած շաբաթվանից ենք բաժանում յոդը, այն արդեն ստացել են մոտ 8,500 բնակիչներ, նրանց թվում 2,500 երեխաներ, ասել է Զապորոժիայում աշխատող բժշկուհի Լիլիա Կոլեսնիկը։ 6 ռեակտորներից 3-ը հիմա աշխատում են։ Դրանցից մեկի կամ թափոնների պահեստի պայթյունը մղձավանջ կառաջացնի։ Հենց դա կանխելու համար էլ Գրոսիի թիմը մեկնում է ԱԷԿ, իսկ այսօր մարդիկ մնում են յոդի հույսին։